Հարգելյուն կնդիրներ, վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն տաղարան հաղորդաշարից։ Հայ մշակույթի պատմության ոսկեդարի սյուներից մեկի Մովսես Խորենացու ազգային արժեքի նշանակություն ստացած պատմություն հայոց երկն արդեն իսկ բավական կլիներ նրա անունը հավերժացնելու համար։ Սակայն նշանավոր քերթողահայրը պատմության մեջ է մտել նաև որպես հայ հոգևոր երկարվեստի խոշորագույն ներկայացուցիչներից մեկը։ Ավելին, Ղևոնդ Ալիշանը, բարձր գնահատելով Խորենացու շարականների գեղարվեստական արժանիքները և անվանելով նրան եկեղեցական եղանակած երաժշտապետ, կարծիք է հայտնում, որ Խորենացին քերթողահայր պատվանունին է արժանացել հենց երաժշտաբանաստեղծական ոլորտում ունեցած իր վաստակի համար։ Խորենացու կենսագրությանը վերաբերող տարբեր աղբյուրներում հանդիպող տվյալները, ինչպես նաև նրա պատմություն հայոց նշանավոր երկի առանձին դրվագները, որոշակի պատկերացում են տալիս պատմահոր բազմակողմանի երաժշտական օժտվածության, մասնավորաբար նրա երգիչ կատարողի և երաժիշտ ստեղծագործողի ակնառու տաղանդի մասին։ Լինելով Մեսրոպ Մաշտոցի և Սահակ Պարթևի կրտսեր աշակերտներից, Խորենացին մեկն էր հայկական նորաստեղծ ազգային դպրոցներում սովորելու համար ընտրված այն պատանիներից, ովքեր պատմահոր վկայությամբ պետք է օժտված լինեին որոշակի հատկություններով, այդ թվում գերազանց հիշողությամբ և բնածին երաժշտական ունակություններով։ Վաղարշապատի դպրոցում աչքի ընկնելով իր բացառիկ առաջադիմությամբ, Մովսես Խորենացին մի խումբ այլ շնորհալի երիտասարդների հետ հնարավորություն է ստացել կատարելագործելու իր ուսումը Ալեքսանդրիայի, Աթենքի և Կոստանդնուպոլսի նշանավոր դպրոցներում, որտեղ հմտացել է փիլիսոփայության, քերթողության, լեզուների և թարգմանական արվեստի, պատմագիտության և երաժշտության ոլորտներում։ Մոտ 440 թվականին իր ուսուցիչների մահից հետո Խորենացին վերադարձել է հայրենիք։ Այստեղ արժանանալով հետադեմ հոգևորականության անբարյացական վերաբերմունքին և սաստկացող հալածանքներին, նա շուրջ 3 տասնամյակ ծպտյալ և բազում զրկանքներով լի կյանք է վարել։ Արդեն ծերության օրոք նորընտիր կաթողիկոս Գյուտ առաջին արահեզացու կողմից նշանակվել է Բագրևանդի թեմի առաջնորդ, ծավալել մանկավարժական, թարգմանչական և մատենագրական գործունեություն։ Պատմահոր կյանքի այս տարիներին վերաբերող ուշագրավ դրվագ է պահպանվել մեզ հասած գրավոր անվավեր մի ավանդության մեջ։ Ըստ վերոհիշալ դրվագի, տարիներ շարունակ Վաղարշապատի գյուղերից մեկում ծպտյալ բնակվող Խորենացուն ճանաչում են մի հավաքույթի ժամանակ, երբ պատմահայրն ընդառաջ գալով հավաքույթին ներկա Գյուտ կաթողիկոսին կատարում է մի բարձրարվեստ մեղեդի։ Նույն գրվածքում առկա Խորենացու երաժշտական գործունեությանը վերաբերող այլ տեղեկությունները վկայում են, որ նրա երաժշտական վաստակը հստակ կերպով գիտակցված և արժևորված է եղել դեռևս միջնադարում։ Ուշագրավ է, որ իր մեծագույն գլուխգործոցում «Պատմություն հայոց երկում» Մովսես Խորենացին առանձնահատուկ ուշադրություն և հետևողականություն է ցուցաբերել երաժշտական արվեստին վերաբերող տարաբնույթ երևույթները նկարագրելիս։ Նա ոչ միայն հազվագյուտ տեղեկություններ է հաղորդել հնագույն շրջանի հայ երաժշտական մշակույթի, մասնավորապես վիպական բանահյուսության տարբեր նմուշների, դրանց կենցաղավարման ոլորտի, կատարման ձևերի վերաբերյալ, այլև զետեղել իր երկում այդ նմուշների առանձին դրվագների մեջբերումներ, փրկելով դրանք անդառնալի կորստից։ Անգնահատելի է Մովսես Խորենացու ավանդը հայ հոգևոր երգարվեստի բնագավառում։ Իր ականավոր ուսուցիչների, Սահակ Պարթևի և Մեսրոպ Մաշտոցի հետ միասին նա համարվում է հայ եկեղեցական երաժշտության հիմնադիրը։ Միջնադարագետ Նիկողոս Թահմեզյանը, իմի բերելով շարականների հեղինակների միջնադարյան մի շարք ցուցակներում առկա տվյալները, եզրակացնում է, որ Մովսես Խորենացու գրչին պատկանող շարականների թիվը հասնում է շուրջ 120 միավորի։ Խորենացու հեղինակած շարականներն ընդգրկված են մասնավորապես ծննդյան, տյառնընթառաջի, հարության, աստվածածնի վերափոխման կարգերում։ Խորենացուն են պատկանում նաև հայ և ընդհանրական եկեղեցու առանձին սրբերի հիշատակին նվիրված կարգերի շարականները։ Մովսես Խորենացու շարականների մեծագույն մասի գրական բաղադրիչն ըստ Նիկողոս Թահմեզյանի իր հիմնական ոճական գծերով հայ հոգևոր բանաստեղծության հնագույն շերտերից մեկն է ներկայացնում։
Երաժշտագետի դիտարկմամբ Խորենացու շարականների բանաստեղծական տեքստերում գերիշխում են ազատ, անհավասար տողերով ոտանավորի տեսակները։ Սակայն դրանցում հաճախ շեշտերն այնպես են տեղաբաշխվում, որ գրական խոսքը զգալիորեն մոտենում է տաղաչափյալ բանաստեղծությանը։ Այս դրվագներում պատմահայրն ավելի հաճախ նախապատվությունը տալիս է 7-վանկանի երկանդամ տողերով ոտանավորին, կիրառելով նաև 12-ից 16-վանկանի 40-ամ տողերով բանաստեղծական չափը, հայտնի նաև հայկական չափ անվանումով։ Ոճական առումով սակավ անխաթար վիճակում է պահպանվել Մովսես Խորենացու շարականների երաժշտական բաղադրիչը։ Ըստ Թահմիզյանի, նրա մի շարք ստեղծագործություններ վերաեղանակավորվել և փոփոխությունների են ենթարկվել հետագա դարերի ընթացքում։ Նիկողոս Թահմիզյանը և Աննա Արևշատյանը Մովսես Խորենացուն վերագրվող շարականներն ըստ ոճական հատկանիշների միավորում են 3 հիմնական խմբերում։ Առաջին խմբի նմուշները Մովսես Խորենացու հանճարեղ ուսուցիչների, Սահակ Պարթևի և Մեսրոպ Մաշտոցի ստեղծագործական ավանդույթների յուրացման արգասիքն են։ Իրենց խստաշունչ, պարզ մեղեդիական բնութագրով դրանք հայ ինքնուրույն հոգևոր երգի սկզբնական դրսևորման կցուրթի տիպական օրինակներ են։ Երկրորդ խմբում ընդգրկված շարականները, որոնք աչքի են ընկնում երգային մեղեդիական տարի ավելի շեշտված դերով, անմիջականորեն նախապատրաստում են Խորենացու երաժշտաբանաստեղծական արվեստի կոթողային գործերի իհայտ գալը։ Այս խմբի նմուշներից կներկայացնենք Սուրբ Ծննդյան ճրագալույցի կարգի Զանճարելի Լուսո Մայր ճաշու շարականը։ Ինչպես ծննդյան շարականների մի զգալի մասը, այս նմուշը ևս նվիրված է Սուրբ Աստվածածնի փառաբանությանը։ Հարկ է նշել, որ քրիստոնեական մշակույթում Լուիսը Աստծո կարևորագույն խորհրդանիշն է, և եթե հոգևոր բանաստեղծություններում Քրիստոս հաճախ անվանվում է Անճարելի կամ Անսկզբնական Լուիս, ճշմարտության, արդարության արեգակ, ապա Լուսո Մայր կամ Մայր Լուսո արտահայտությունը Տիրամոր առավել լայն տարածում գտած մագդիրային անվանումներից է։ Շարականը կհնչի Խորեն Պալյանի կատարմամբ։ Երրորդ խմբում ներառված շարականները Մովսես Խորենացու երաժշտաբանաստեղծական արվեստի բարձրակետային մարմնավորումներն են։ Վիպական հզոր շնչով և ջերմ քնարականությամբ հագեցած այս նմուշները շրջադարձային փուլ նշանավորեցին հայ շարականերգության պատմության մեջ, որպես խոսքի և երաժշտության հարաբերակցության որակապես նոր մակարդակի դրսևորումներ։ Խորենացու հենց այս շարականներում իրագործվեց անցումը վանկային կառուցվածք ունեցող երգերից դեպի ծորերքային մեղեդիական բնութագրով օժտված ծանր տիպի նմուշներ, որոնցում զգալիորեն մեծ է երաժշտական բաղադրիչի ձևակառուցողական դերը։ Այս խմբի շարականներից առաջինը, որ կներկայացնենք ձեր ուշադրությանը,
Հանդիսավոր տոնականությամբ հագեցած ծագումն հրաշալի մանկունք տեսակի շարականն է ծննդյան ճրագալույցի կարգից։ Ծագումն հրաշալի բորանայդ էրիմ մենչ եվաբարն Նույն կարգի ուրախացիր սրբուհի օրհնության շարականում Քրիստոսի մարտեղության խորհրդին առնչվող դավանաբանական գաղափարն արտահայտված է քնարական բացառիկ անմիջականությամբ։ Կատարում է Լուսինե Զաքարյանը։ Ooh!
Մովսես Խորենացու երաժշտաբանաստեղծական արվեստի առավել կատարյալ նմուշներից է ծննդյան առաջին օրվա կարգի խորուրդ մեծ և սքանչելի օրհնության շարականը, օժտված լայնաշունչ վիպականությամբ։ Սա Խորենացու առավել լայն ճանաչում ստացած ստեղծագործությունն է։ Մեկն այն հազվագյուտ շարականներից, որոնք կենցաղավարել են նաև եկեղեցուց դուրս, դառնալով ժողովրդական ծեսերի և տոնախմբությունների պարտադիր բաղկացուցիչը։ Մովսես Խորենացին հայ միջնադարյան մասնագիտացված արվեստի խոշորագույն ներկայացուցիչներից է։ Նրա հեղինակային անհատականության դրոշմը կրող լավագույն ստեղծագործությունները Թահմիզյանի բնորոշմամբ գոյացրին 5-րդ դարի հայ հոգևոր երգաստեղծության բարձրակետը և կանխորոշեցին նրա հետագա զարգացման ուղիները։ Հարգելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն Տաղարան հաղորդաշարից։ Հեղինակ՝ Գայանե Ամիրախյան, հնչյունային ռեժիսոր և երաժշտական ձևավորող՝ Մհեր Պետրոսյան։